Բարև ձեզ, ուրեմն երեխան 4 տարեկան է, մի քանի օր է քիթը հոսում է և ականջի ցավ ունի, մանկապարտեզից հետ են ուղարկել։ Մի հատ նայենք, ուրեմն, զննենք, կարևոր է, որ ականջը նայում ենք, թմբկաթաղանթը լավ կարմրած է ականջի, այսինքն ճիշտ է, երեխան որ մատով սենց ականջին է տանում, ուրեմն խնդիրը ականջից է, նաև ուրեմն մի հատ քթերը նայենք, այո, քթերը լավ հոսում է, մի հատ էլ բերանը, լեզուն դուրս, լեզուն դուրս, մի հատ ասա, ահա, և նաև կոկորդը կարմրած է, այսինքն այստեղ ունենք մրսածություն, հարբուխ, գրիպի նշաններ, դրա համար իրան դեղորայք ենք տալիս, կոկորդի համար կոկորդի սպրեյ, քթի համար ուրեմն տալիս ենք նույնպես սպրեյ և ականջի համար տալիս ենք կաթիլներ։ Առայժմ այսքանը և անպայման հորդորում ենք, որ շատ հնարավորինս շատ քանակով հեղուկներ խմի երեխան։ Առայժմ այսքանը, շնորհակալություն։